Բարև ձեզ, իմ անունը Սյուզանա է եւ այսօր ես կկատարեմ մի քանի քիմիայի փորձեր։ Առաջին փորձը ես կկատարեմ բաժակի մեջ, կխառնենք ջուրը օսլայի հետ եւ կտեսնենք թե ինչպիսի լուծույթ կստանանք։ Հիմա այս բաժակի մեջ մենք կլցնենք ջուր, մոտավորապես այսքան։ Հիմա մենք կխառնենք այդ ջրի հետ օսլա։ Խառնում ենք ջուրը եւ օսլան։ Ահա եւ արդյունքը, ինչպես տեսնում ենք, դթարահազիվ է դուրս գալիս բաժակի միջից, քանի որ օսլան պնդացել է։ Ահա եւ ցույց տան գթալը, օրինակը, եթե գթալը սեղմենք, օսլայի մեջ գթալը չի մտնի, իսկ եթե հանգիստ թողնենք, այն հանգիստ կերպով կմտնի օսլայի եւ ջրի խառնուկի մեջ։ Փորձի համար մեզ պետք է բաժակ, քացախ 70%-անոց եւ սոդա։ Բաժակի մեջ լցնում ենք մի քիչ ջուր։ Ահա լցրեցինք ջուրը, ավերացնում ենք սոդա եւ հիմա մենք խառնենք։ Ես խառնեցի եւ ինձ մոտ ստացվեց այսպիսի լուծույթ։ Հիմա ես կավելացնեմ քացախ։ Ավելացնում ենք մի քիչ քացախ։ Եվ տեսնում ենք, թե ինչ է կատարվում։ Նաև եթե ուշադիր նայենք, առանձնանում են երկու շերտ, այսպիսի ավելի սպիտակ գույնով, և ներքևի շերտը ավելի թափանցիկ։ Այսքանով մենք վերջացրեցինք մեր փորձերը, շատ հետաքրքիր փորձեր ենք կատարել այսօր, ցտեսություն։